Корни Кристаллайн Амов Джуж Патмаканах Пюриц. Բայց քանի որ ի՞նչ կասեք ասում Միքայելյանի մասին, տեսեք էլ ինչ որ կոչ է անում, ինչ է անում, ինչ է անում։ Չգիտեմ ինչ որ կոչ է անում, ինչ է անում ասում Միքայելյանը։ Ի՞նչ կասեք իրեն։ Ինչ է, ի՞նչ կոչ է, ի՞նչ կոչ կարող է անել դավաճան։ Ի՞նչ կոչ կարող է անել երախտամոր, ընկերոջը դավաճանած, փալլասը։ Ի՞նչ կոչ կարող է անել դա։ Այն տղամարդ, ով կարծես ասես ես երբեք երկապային նախագահ չեմ դառնա, Եվ այդ փալասը մեկ ամիս հետո Մանվել Գրիգորյանի դիակի վրայով գնաց երկրապարի նախագահ դարձավ։ Այն փալասը, որ ասած հեղափոխություն արցախյան հաղթանակից ավելի կարևոր է, նա ինչ որ կոչ կարող է անել։ Այն փալասը, որ պետք է ամաչեր, որ Մանվել Գրիգորյանի 3700 մարդ տարավ ապրիլյան պատերազմի ժամանակ 50 մարդ չէր հավաքել, որպեսզի գնային պատերազմի, 50 երկրապարի անդամ չէր կարողացել հավաքել։ Եվ այդ մարդը այսօր կոչ է անում, այդ մարդը ինձ թվում է պետք է ինքնասպան լինի, եթե մի փոքր նամուս ու պատիվ ունի։ Ես ասում եմ, Սասուն Միքայելյան, դու հայ ազգի ողբերգական կերպարներից մեկն ես, դու հայ ազգի անարժան դավաճան կերպարներից մեկն ես։ Մանվել Գրիգորյանի անմեղ արյունը քո հոգու և քո պատասխանատվության վրա է։ Դու ոհմակին միացար և ոչնչացրեցիր հզոր երկրապահը։ Եվ այս պատերազմը ցույց տվեց, որ ես մի բան ասեմ, ես Մանվել Գրիգորյանի հրամանատարության տակ Սյունիք և Սիսական ջոկատի կազմում Ջաբրայելի պոստ եմ կանգնել ամբողջ փետրվարի 25, ապրիլի 25-ից մինչև մայիսի 23-ը, 3500 հոգի մարդ կար այնտեղ երկրապահից, թող այդ 3500 հոգին այսօր այնտեղ լիներ, և թուրքը Ջաբրայելի չեղքեր, չէր կարողանա չեղքեր։ Ահա Սասուն Միքայելյանի և Նիկոլ Փաշինյանի երկրապային ոչնչացնելու հիմնական նպատակը, որպես թուրքը Ջաբրայելը անարգել գրավեր։ Եղավ։ Եվ Մանվել Գրիգորյանը դեռ կոչ պետք է, բանը Սասուն Միքայելյանը կոչ պետք է անի։ Սասուն Միքայելյանը ամբողջ կյանքում Մանվելի արյան ծանունության տակ պետք է տնքա։ Եվ իր կորցած հայրենիքի, եթե իհարկե նամուս ու պատիվ ունի, բայց ես կասկածում եմ։ Եվ վերջում ինչը կառանձնացնեք երկրորդ նախագահի հարցազրույցից։ Լավատեսությունը, պայքարի պատրաստականությունը, սեփական ազգի նկատմամբ հավատը և սեփական պետության նկատմամբ հավատը։ Ռոբերտ Քոչարյանը խոսեց այնպես, որ մենք կարող ենք կար ժամանակում վերականգնել մեր պետականությունը, մեր ինքնիշխանությունը, մեր անկախությունը, մեր միջազգային և ներքին հեղինակությունը, մեր ազգային արժանապատվությունը, և կարող ենք պայքարել արևի տակ արժանի տեղ ունենալու համար։ Շնորհակալություն, իմ հյուրն էր Պահեստազորի գնդապետ պատմաբան Վոլոդիա Հովանիսյանը, շարունակեք մնալ մեզ հետ, հետևել Հայլի ակումբի YouTube-յան ուղիղ եթերում։